Ինչ է կարծում, եթե Թուրքիան պահանջի Նիկոլ Փաշինյանը կճանաչի հյուսիսային Կիպրոսի անկախությունը։ Նիկոլ Փաշինյանը դերը մերն է։ Եթե պետք է պրեզիդենտանը Սերգեյ Խախանդի հանգստանա, եթե պետք է պրեզիդենտ։ Մեկիրանը պետք է հարցնել, ինչ իմանամ։ Իսկ ձեր կարծիքով։ Ես չգիտեմ։ Չճանաչի շեխի չճանաչի։ Փողի դեմաց ամենից կճանաչի։ Հա, եթե Թուրքիան է պահանջում Նիկոլ պատրաստ է ամեն ինչի։ Ընդհանրապես ինձ չի հետաքրքրում պոլիտիկան։ Ես չեմ զբաղվում պոլիտիկայի դարձով։ Չգիտեմ, բայց ես Նիկոլ Փաշինյանն եմ ընտրում։ Ես այդ Թուրքիայի մասին ընդհանրապես չեմ ուզում լսել։ Ինչ Թուրքիան պահանջի Նիկոլ Փաշինյանը կկանի։ Չի ասի։ Ոչ։ Թողել է Ղարաբաղը ճանաչել նոր հյուսիսային Կիպրոսը։ Չեմ կարող ասել։ Թուրքիան չի պահանջում, այդ մեր խելքի մեջ էսենց է մտած հայ ժողովրդի, հա։ Թուրքիան պահանջի, այն անի, այն անի։ Չի մարդը գիտեց խելք չունեմ որ անեն։ Չեմ կարող ասեմ, ես Նիկոլի դեպքը ոչ պատասխան։ Չէ, իմ կարծիքով չի դա։ Եթե Թուրքիան պահանջի Նիկոլ Փաշինյանը կճանաչի հյուսիսային Կիպրոսի անկախությունը։ Իսկ ինչու՞ չէ։ Մեր նույն բախտիարներն են նրանք։ Մեր բախտին իհարկե անպայման։ Այո։ Անխոս։